Ավարտվեց ամանորը կամ ամանորյա տոնակատարությունները, երևի թե այսպես ավելի ճիշտ կլինի ասել, արդեն բուրըն աշխատանքային մթնոլորտում ենք, վաղը օպերայում նոր ընտիր խորհրդարանականները ստանալու են մանդատները ընտրողների կողմից, ինչպես մեզ տեղեկացրեց կենտրոնական ընտրական հանձնաժողովը, անսի 14-ին լինել է խորհրդարանի առաջին Անդրանիկ նիստը նորմ իր խորհրդարանի և կարծես թե թևակողում ենք մի նոր հետաքրքիր պատմական փուլ իր մարտահրավերներով, իր հնարավորություններով, իր տրամաբանությամբ և իր վտանգներով։ Այսօր այս և բազմաթիվ այլ թեմաների մասին մենք փորձենք զրուցել Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բլեյան, շատ շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Պարոն Բլեյան, չեմ ուզում հարցնել այն ամեն ինչի մասին, ինչ որ արդեն եղել է, որտեղ մենք գիտենք ինչ է եղել արդեն, հարցս այսպես ավելի ձևակերպեմ ձեզ որպես մտավորական, հիմա այս պահին ի՞նչն է ամենից շատ անհանգստացնում, ի՞նչ խնդիր պետք է լուծեն այսօրվա խորհրդարանականները, որ դուք ասեք, կամ այսօրվա իշխանությունը, որ դուք ասեք բրավո, ճիշտ եք անում։ Ես հետոյի մասին, հետոյի համար այդքան չեմ մտածում երբեք, հա, ես իմ օրվա մեջ, մեր օրվա մեջ ուզում եմ այդ հետոն տեսնեմ, ինձ ոչ կխափեք, ոչ կշեղեք, հա, որովհետև երբ որ դու հետոյի մեջ բան ես անում, մսխում ես, հա, քո պատասխանատվությունը, օտարում ես քեզնից պատասխանատվությունը, փոխանակ օրվա մեջ ստեղծես այդ հետոն, որովհետև օրվա մեջ, եթե դու ներդրում ես անում, դու հզորանում ես և վաղ արդեն հասկանալի է լինում։ Հիմա ես տեսեք, ես տոնական օրեր կոչված է, չէ, այս Սուրբ Ծննդյան, Նոր տարվա և այլն։ Ես ուզում եմ նայեմ այսօր, այսօր, որ ասում եք անցավ, ես ասում եմ շատ լավ անցավ, բայց մի հատ նայենք, հա։ Այսինքն կապիտալիզացիան ինչ ենք ունեցել։ Հա, ինչ ենք ունեցել, ինչ ենք ունեցել։ Եվ տեսեք ինչ հետաքրքիր բան արեցի, ես երկու տիպի մոնիտորինգ արեցի, որովհետև ինձ ամենաշատը անհանգստացնում է հանրային անճաշակությունը, ինձ դա չեմ ասում թևաթափանել, հեշտ չի, հա, թևաթափանել Աշոտ Բլեյանին, բայց բոլոր դեպքերում, որովհետև այդտեղ ամենաշատն է երևում, ով ես դու, վերջի ինչ կարող ես անել։ Եթե անհատներ բան կարելի է միշտ ունենալ եւ այդ վերագրել ամբողջը մենք ենք քեզ ծնել, չէ՞։ Արի հանրային ճաշակի մեջ նայենք, չէ՞, տեսնենք այդ ինչքանով օրինական քո ժառանգն է, այդ մեծ, կարևոր չէ այդ Կոմիտասը, թե Թումանյան Հովանեսը, եւ մոնիտորինգը, որովհետեւ հանրային ճաշակը երկու ուղղությամբ է, ինձ թվում լավ երևում, մեկը երաշտությունն է, ուրախություն է, այդպես ասենք, լավ, հա, որտեղ հանրային քեֆը, առօրյա ուրախությունը եւ այլն, մյուսը այդ ճարտարապետությունն է, քաղաքաշինությունը, ճարտարապետությունը ընդ որում զուտ քաղաքաշինություն որպես միջավայր, հա, եւ ես TV-ի մոտ, TV-ով հեշտ էր նայել, սկսած քեֆերը, հա, նոր իշխանությունների, իշխանավորների, սկսած ծննդյան օրերից վերջացրած ամենատարբեր ուրախություններ ընդրություններում հաղթելու առումով, ինչ է մեսիջը, ինչ էր, խայտառակ էր, այսինքն եթե համեմատենք նույն 1988-ի այդ վերջին, ես լրիվ հասկացա, դուք դեպի ուր եք տանում եմ խոսակցությունը, ձեզ կանխելու համար բական այսպես մի հարց տամ, տեսեք 90-ական թվականներին, դե ես երիտասարդ եմ, բայց այնուամենայնիվ որոշակի պատմություններ այս կամ այն չափով գիտեմ, ասում էին, որ հայտնի երգիչ, ընդ որում ֆոլկլորային երգիչ կամ ռաբիս, ինչպես ընդունված է ասել, Արամ Ասատրյանը երազում էր օպերայում համերգ տալ, և 90-ականների իշխանությունը, հիմա դա չգիտեմ, անձամբ Տեր Պետրոսյանի հանձնարարություններ, օրվա մշակույթի կամ կրթության նախարարի, չգիտեմ, արգելում էին, որպեսի օպերայում ինչ-որ մի սանդղակի ցածր երաշտություն հնչի։ Հետո եկան 2000-ական թվականները և սկսվեց այդ աստղերի շքերթը, ժողովրդական արտիստներ, մյուս եւ այլն, որի եսպես յուղոտ վերջակետը Արմենչիկին Հայաստանի ժողովրդական արտիստ տալն էր։ Ընդ որում,
Հանրապետական կուսակցության քեֆերը ուղեկցվում էին Սպիտակցի Հայկոյի ու Թաթուլի ոչ այնքան միանշանակ երաշտությամբ։ Հիմա ձեր կարծիքով պետությունը, իշխանությունը պիտի ճաշակթելադրի, այսինքն իր վարքականոնով եւ իր լսած երաշտությամբ պիտի տա այն պատվերը, որ հասարակությունը պիտի կատարի։ Ես գիտեք, ճաշակել չէի ասի, ինչ որ անում են հակաճաշակը։ Ինքը այնքան տգեղ է, հա, որ այդ բանը, որովհետեւ շատ բանի հետ կարող է կարելի է հաշտվել, հա, բայց այդ հակաճաշակության հետ չի կարելի հաշտվել։ Ընդ որում ես չեմ խոսում է երաշտության տեսակի միսի բանի հետ, ես ինքս երաշտագետ չեմ, մասնագետ չեմ, հա, ինչքան էլ ասենք միակողմանի է իմ բանը, ասենք դասական երաշտության, ժողովրդական մեր ուրեմն ազգագրական երաշտության լսող եմ ու կնդրեմ, բայց ինձ համար դա չի խնդիրը։ Ինձ համար կա ճաշակ, եւ կա հակաճաշակ, չէ՞։ Ուրեմն ինչա Վագները Թաթուլի ձայնն ու ամենանիվ լավ է։ Հա, այստեղ չէ, այստեղ գիտեք խնդիրը ուրիշա, թե այն երաշտությունը, որ առաջացավ այս 30 տարում, այդ ո՞նց առաջացավ, ես այդպես էլ չեմ հասկանում, որովհետև ինքը դրան երաշտություն ես չեմ կարող անվանել։ Ինքը մի հատ արհեստական, մի հատ սարկած, երկար պիտի ջանք գործադրես, այսինքն մենք հիմա որ ուզենանք այդպիսի մի երգ երգել իրար հետ, մենք չենք կարող երգել։ Ինչի՞, վերջած անցնել դնում ենք ից կամ ջան։ Չէ, դա եմ ասում, այդ որևէ ձևով չի լինում, էլի։ Ինքը ինչպես նույն ձևով, ես ինչի՞ ճարտարապետություն ասի, նույն ձևով կարող եք անցնել Բուզան փողոցի վրա այդ նորակառույցները, հրապարակ ես նկատում, ես որին անվանում եմ Նոր Բանգլադեշ, չէ՞։ Ա կարող է բան լինի, երկնակեր լինի, կարող է ժողովրդական տուն լինի, բայց մեկը այն ինչ որ ստեղծվեց, դրան դու ճարտարապետություն չես, ես երբեք չեմ կա, որտեղ դա միջավայր չի, որտեղ ես կարող եմ ինձ նոր։ Այսինքն ձեր կարծիքով այս ամիսների ընթացքում նոր իշխանությունը, որը այդ առումով անգամ այդ առումով է ստացվում, պետք է դալ։ Եվ այդ կներեք, եւ դրա վերած շարժումը, տեսեք, այդ չէ երաշտության, Դավիթ Բլեյանն ասում, հա, վերած կամ հակա երաշտության վերած շարժումը։ Այսինքն մեր պարը, որ գոնե վերջին 10 տարում, հա, բան ապրեց, չէ՞, շնորհիվ անունների, շարժումների, հոսքերի բանի, կամացքան սկսեցինք սովորել, չէ՞, բանանել, ու մեկ էլ հանկարծ տեսար այդ ամեն ինչ այս ամանորյա բան մեջ ջնջվեց, նորից շպրտվեց մի բան, այսինքն կարելի է լեզուներ սովորել, բայց ասենք պար սովորել չգիտես ինչի չի կարելի, ինչի չէր կարելի այդ հավակները վերածել հենց ուսուցման, հա, այդպեսի լավ արդեն ավանդույթ մենք ունեցանք, չէ՞, սկսած Կասկադից, վերջացրած Համեցեք Կրթահամալիր, ամեն օր այդպեսի բան, հա, այսինքն մի միջավայր, որտեղ չգիտես սովորում ես ու փոխանցում ես այդ բաները, չէ, անպայման պետք է ամենատգեղ բանը լիներ, եւ սրան գումարվեց տարածման բան, արդեն ծավալները, չէ, որովհետեւ եթե առաջ պաշտոնական եթերով պիտի տային կամ բան, հիմա ամեն մեկը իր ուղիղ եթերը, հա, ամեն մեկը նկարում է եւ ամբողջ սոցիալական ցանցը սկսում է հակա լծված, հակա երաշխիքը, ինչի պետք է այդ սեղանները լծված լինեին, ինչի չպետք է ծիսականացվեր մեր կյանքը, այդ ուրախությունը, չէ, ամբողջ, ես նկատեմ կնունքներից սկսած մինչեւ ամենասովոր, կամ ինչի պետք է այդ օրինակի համար, ինչի այդ հաղթած կուսակցության քաղաքացիական պայմանագրի, չէ, հարգելի ընկերների, օրինակ այդ ուրախությունը չպետք է լիներ ուխտագնացությամբ, այլ նային ու Երևանից քայլելով միջև Էջմիածին գնային։ Իրենք արդեն քայլել են, հիմա արդեն պետք է աշխատեն, բայց հենց այդ եմ ասում, այսինքն ինչ հոգնեցիք, դա արված էր, որովհետև ինչ որ ֆունկցիա ուներ, հենց այդ է ճաշակի խնդիրը, թե հենց այդ նոր ճաշակն արդեն, որտեղ կարելի է խոսել, ուրախանալ, չէ, ուրեմն փոխանցել եւ այլն, եւ Էջմիածինը, հա, սիրո եւ համերաշխության այդ առումով դարձնել այդպիսի մի բան ցույց տալ, որ ինչպես ասում են, Մանվելի քաղաքն էլ չի, մյուսն էլ չի, ես էլ էլ չի, եւ այլն, եւ Երևան Էջմիածին ճանապարհը շատ կարճ է, այսպիսի բաներ, հա, որոնք ակնհայտ էին, կամ վերցրեք, ես իմ բլոգում վերջի օրերին այդ շարքն եմ վարում ամեն օր, չէ, վերցրեք այս հին Երևան կոչված ծրագրի, չէ, հանկարծ կառավարության կողմից դրա օրինականացումը, թվում է, թե այդ այն բանն է, այն ծրագիրն է, հա, Երևանի, ես նպատակ ունեմ Կողբա, Կողբացի, Բուզանդ, Արամի, չէ, Աբովյան, այդ տարածքի, չէ, որովհետև հին ու նոր Երևանի բաժանումը ընդհանրապես բանը ամերժելի է իմ կողմից,
Բայց այդ ամբողջի վերջի 10 տարում, 20 տարում, հա, դրա ավիրումը։ Իսկ հիմնոր Հայաստանի։ Նույնը դա, նույնը դա, ես արդեն ասել եմ, չէ, որ այդ անջրպետները, անդուդները, որ ստեղծվեցին, փոխանակ կամուրջներ լինեին, չէ, այդ բանը, բայց դու վերցնում ես մի բան, որը հենց ամենամեծ մեղքը ներգուցե պատասխանատվության, ես չեմ ասում քրեական, այդվում նաև քրեական պատասխանատվության, իշխանության, որը պետք է պատասխան տար, գիտեք, իր պատվիրատույով, կառուցապատողով, իր ճարտարապետով, իր մտածողությամբ, այդ վախի մթնոլորտով, միջավայրով, անպատասխանատվությամբ, երբ որ ճարտարապետական ինտերակցիությունը աստորեն օտարեց իրանից, չէ՞, Երևանի, իմ ու քո Երևանի համար պատասխանատվությունը, ու մեկ էլ հանկարծ կառավարության մի որոշումով ես դեկտեմբերի 27-ի որոշումը նկատի ունեմ, պարզվեց, որ այդ ծրագիրը լավ էլ ծրագիր է, նույն մարդիկ, նույն նպատակները, նույն խնդիրները, եւ այդ բոլորը արվեց առանց բանի, դիմադրության, առանց պայքարի, հիշում ես, մի շենքը քանդում էին, հա, հին կոչված է Երևանի, ու մարդիկ պարկում էին բան տեխնիկայի տակ, որոնց մի սփար հատված այսօրվա իշխանության եւ ավական եւ Երևանի ավականումը կամ ազգային ժողովումը, չէ, ի՞նչ պատահեց, ու մեկ էլ հանկարծ լսում ես, որ սոցցանցը լռել է, ասես, ի՞նչ պատահեց, այսինքն ես էստեղ ես քաղաքաշինության նրա նկատմամբ վերաբերմունքի եւ այդ ուրախության, հա, ինչպես է ասում, քեֆերի մտոլորտի մեջ կներեք, արդեն բան չի բանանում, էլ ինչ չես մոլորեցնի, չես խափի, իհարկե իշխանությունը պիտի ձևավորի, պիտի գործի, հարցը չի, հա, բայց դամլեմ, բայց տեսեք, ցանկացած իշխանություն, մանավանդ հեղափոխական իշխանություն ունի որոշակի, եւ հիմա հենց Նիկոլ Փաշինյանին դրա համար են հիմնականում քննադատում, որ ունի պոպուլիզմի շատ բարձր աստիճան, իր ելույթները, իր մտքի կառուցվածքը, այն թիմի հանրային ելույթները, որտեղ որ բան կար, այդ ձեր ասած անջրպետի կառուցումը կարծես թե կա, որ մենք կոռումպացված չենք, մենք լավն ենք, մենք հեղափոխական ենք, նրանք վատ էին, նրանք ստոր էին եւ նրանք սրիկ, այ, բայց չկա այն բանալին կամ այն բանաձևը, թե մենք իրականում ռեալ ինչպիսի Հայաստանում Հայաստան են կառուցում, այս իշխանությունը ըստ ձեզ այս մտնոլորտով վերջին 8 ամսվա ընթացքում, որտեղ դերակատարները չեն փոխվել մեծ հաշվով վերջին 8 ամիսների եւ ենթադրաբար կառավարությունից հետո էլ չի փոխվի, կարողանա կառուցել գոնե այն Հայաստանի 30%-ը, որի մասին հրապարակներում լոզունգների տեսքով խոսվում էր եւ որը բարձրացրեց մեր հասարակության սպասելիքների նշաձողը շատ բարձր աստիճանի։ Ահա տոկոսների մասը չգիտեմ, ես այդպես մտավորեցի, հաշվենք, հա, այդ բանը, բայց տեսեք, երկու դիտարկում անեմ, նույն իմ հարգելի Նիկոլի, հա, Նիկոլ Փաշինյանի վարչապետի, գիտեք, այն որ մենք երեք Նիկոլ, արդեն երեք Նիկոլի գործունեությունն է մեր աչքի առաջ, հա, այդ կարող է վատ չի, այդ կարող է լավ, այսինքն ես նկատում եմ լրագրող խմբագիր Նիկոլ Փաշինյանի, երբ ինքը արդարացել է, անդիմադիր Նիկոլ Փաշինյանի եւ արդեն իշխանության գրող, այո, եւ բանը ազգային ժողովի падգամավոր, չէ, ֆրակցիայի արդեն Նիկոլ Փաշինյանի անդիմադիր, չէ, եւ ուրեմն այսօր արդեն թիվ 1 պատասխանատու իշխանության գրող, գիտեք, չի կարելի մարդուն աչքը մցնել, որ այս ժամանակ դու ես ասել, երբ որ լրագրող ես եղել, հիմա ես ասել, հիմա եթե դրա մեջ կա զարգան, որովհետև խոսքը վարչապետի մասին է, որ հսկայական պատասխանատվություն է վերցրել, այդ ոչ թե որ ինքը խափում էր, ես այդպես երբեք չեմ մտածում, ոչ թե ճանաչելով Նիկոլին եմ ասում, հա, այդ մաս, այլ նաև ճանաչելով մարդուն եմ ասում այդ մարդը, որովհետև աճը ոնց կարող ես բանից, մարդ էս կարգավիճակում ա վարչապետի 20 տարի նույն բանի վրա չի կարող կանգնել, չի կարող, դե հիմա փոխվել է ինքը, բանը աճել է ինքը, ուրեմն հայացքը փոխվել չէ, հարթակա, մյուսը ուրիշ բան, որ դու նայ ինչքանով էսօր իր այդ հայացքը ինքը ունի, այդ հայացքը քաղաքականը, այդ հայացքը ամբողջականը, այդ հայացքով այսօրվա քո խնդիրները հասարակություն լուծում են, թե չէ, եւ դու շատ արագ պիտի կամ ներես կամ հասկանաս, որ այդ մարդու անցած ճանապարհը, ուրիշ բանա, որ հայացքի, արդեն հայացքի ամբողջական հայացքի, քաղաքական հայացքի բացակայությունը ներելի չի արդեն, հա, ես նկատում եմ վարչապետի բանով, երկրորդ բանը, որ կա, որտեղ մենք գործ ունենք նաեւ այդպես ընդունակ երանդուն մարդու հետ,
ուրեմն ինքը ստանում է հնարավորություն, թե չէ ինքան ընդհանրդ պիտի արդարանա բացատրություններ դա այդ ժամանակ ապսոսը մանավանդ բան կա ցայտնոտի մեջ են հա բոլորս է դառնում երկրորդ բա հոսքը միայն Նիկոլի մասին չի որովհետև բանա իշխանությունն է ոչ միայն Նիկոլ Փաշինյանը սկսած այդ ավականուց հա որոնք հանրային գործիչներ են ավականիներ եղել են չէ գործիչներ վերջը ամեն մեկը կենսագրություն ունի եւ այլն իր կարգավիճակը չէ բայց իր կարգավիճակը համաձայն են բայց կարգավիճակը լավ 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 հասկացանք դե մեկի շնորհիվ քաղաքական ուժեր մտավ գիտեք սերնդափոխություն հենց այդ է նշանակում որովհետեւ այն բանը ազատվեց մի ամբողջ տեղ թափուր մնաց եւ արագ այդ պետքա լծվեր ես չեմ ուզում նորից անդրադառնալ ինչպես եղավ բայց դու արդեն իշխանություն ես եւ դու գրում ես արդեն պատասխանատվություն ուզում ես ավականի ըղի, ուզում ես ազգային ժողովի պատգամավորը, այլ չեմ ասում նախարարի մսի բանի մասին։ Այս պատահական չէր, որ վերցրեցի հին Երևան կոչված այդ ծրագրի, պայմանական եմ ասում, որովհետև ինձ համար չկա բաժանում, չէ՞։ Ասել որ Արտուր Մեսջյան, հիմա այս փաստաթուղթը, որ եկավ կառավարություն, դու սրա տակ ստորագրել ես։ Դու արդեն սա քո փաստաթուղթն է։ Համաձայնես կադաստրի կոմիտեի նախագահ հարգելի Սարհատ, որ դու քննադատել ես ուրեմն այդ ծրագիրը եւ ամենադաժան եւ ճիշտ քննադատություն ես համաձայն եմ այդ քննա հիմա սա քո ծրագիրն է հարգելի ավականի դու քննարկել եք այս ծրագիրը թե չէ հա իրականում Երևանի վերջնական ավիրման հա սա քոնն է եթե չեք քննարկել առավել եւս դուք իշխանություն չեք այլեւս որտեւ դուք որպես ավականի ես դրա մեջ տեսնում եմ այդ հնարավորությունը չէ որ Երևանը կարելի է փրկել այդ բանի առումով իդեպ Երևանի վրա ես ինչու եմ հատուկ շեշտում որովհետեւ կարող ամենաբարդ խնդիրը հենց Երևանն է որովհետեւ ոչ միայն հա երևանցիների ուժերով ամբողջ հանրապետությունը պետք է աշխատի այդ Երևանին որում տնտեսական բումը դեռ չի ազատելու, որը հա տնտեսական բում կլնի ու կգնան մարզեր, բան չէ, տնտեսական բումը կարող է բերի ավելի մեծ կենտրոնացման, ղեր կենտրոնացման Երևանի։ Այսինքն Երևանի խնդիրը բուն, թիվ 1, ուրեմն դառնում համահայկական խնդիր, կկարողանանք լուծել, կկարողանանք այն վերածել փոքր քաղաքների միսի, կարողանանք այն իրական ապակենտրոնացման բերել, որ մարդիկ հա հենց սկզբից ծնված օրվանից իրենց բնակավայրից, գյուղերից միսից նպատակը չդնեն փախչելը, որ այդ կրթությունը դառնա, չէ՞, պարզապես փախստականի, հա, ինչ որ միջոց հնարավորությունը մեծացնելու բան, ես դրա համար Երևանը հատուկ բան եմ բերում։ Այսինքն այդ քաղաքաշինական, այդ քաղաքակրթական միջավայրը դու կարող ես լինել այստեղից էլ արդեն Երևանի ավագանու Երևանի քաղաքապետի միսի պատը թե չէ կստացվի կառավարության ղեկավարը Երևանի քաղաքապետն է իրականում հա իսկ նա քաղաքապետի ներկայացուցիչն է շատ վտանգավոր մի բան ուրեմն շատ արագ լուծեք Երևանի նոր կարգավիճակի հարցը առաջին օրենքով բերեք ոչ թե մի ուրեմն համայնք Երևան հա այն ինչպես բաներ 95 թվականի 1995 թվականի սահմանադրությունը կարգավիճակ ունեցող հա 12 հա քաղաքների համայնքների չեմ ասում նույնությամբ հա հաշվի առնելով այս փորձը բայց այսպես Երևանը չի կարող ստեղծել կներեք անլուրջ խոսակցությունը տրանսպորտի մյուսի ախբահանության դրանք բոլորը մի բանի մասին են ասում որ Երևանի խնդիրը հա այս փորձակարա ցանկացած իշխանության համար ես նկատում եմ քաղաքական իշխանության որ եկել է եւ այստեղից պետքա անեն գործողությունները Պավլեն բայց միայն Երևանի խնդիրը մենք այդ բանից մասին խոսեցինք կարծես թե այդ հարցի պատասխանը ստացա ես եւ եւս մի ձևակերպում անեմ այնուամենայնիվ Հայաստանի կա երկրորդ խնդիրը կամ ես չեմ ասում առաջին երկրորդ ես ուղակի հա այս օրերին հա Երևանյան բանը վեճեմ հա դրա համար երկրորդ խնդիրը տեսեք իհարկե Արցախի խնդիրն է ես նկատում եմ հայ-ադրբեջանական հակամարտությունը հայ-թուրքական հարաբերությունները այստեղ մենք որպես հասարակություն ըմբռնելով հասկանալով այդ խնդրի ամբողջ ողբերգականությունը դժվարությունը որ այդ Նիկոլը չի ստեղծել հա այս քաղաքացիական պայմանագրի այդ փխրուն ուսերին այդ խնդիրը գիտեք այդ ինչ դուք ասում եք ցանանալու այդ հարցի հասկանալի է բայց հո մենք չենք բանանելու մեղսագրելու հա ուզան մեղավոր հասած է հետևյալն է որ
ցանկացած իշխանություն պիտի ունենա Հայաստանի առջև դրված ամենացավոտ մարտահրավերների լուծման բանալին։ Այսինքն ինքը պետք է կարողանա գոնե էքսպերտային փակ միջավայրում, գոնե ինչ-որ մեսիջների տրամաբանություններ, գոնե նա այն բանաձևը, որով ինքը պատկերացնում է հարցերի պատասխանը այնու ամենայնին։ Հայաստանի բոլոր ղեկավարներից Լևոն Տեր-Պետրոսյանը 98 թվականին իր պատերազմի խաղաղություն հոդվածով տվեց այն բանալին, որին ինքն էր հավատում։ Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը կարծես թե գնաց, ասես մենք շարունակում ենք ստատուս քվոն, ինչքան էլ խոսքը մեր Մադրիդյանի մյուսի մասին, որ Մադրիդյանը իր ժամանակ եղավ, Սեր Սարգսյանի իշխանությունը, էլի ինչ որ մեսիջներ տալիս, որ մենք պատրաստ ենք այդ 5 շրջան մյուսի եւ այլ։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չի տալիս որոշ որևիցե առումով Արցախի լուծման իր տեսլականը։ Գիտեք, այդ ձեր ասածը բոլորը միասին, երեքը միասին ինձ համար հեշտ է խոսել։ Ես նորողի եղել եմ եւ մնում եմ, հա, եւ ունեմ իմ ամբողջական պատկերացումը, իմ քաղաքական հայացքը, հարցը դա չի, բայց մեկա երեքը միասին վերեցին ինչին, որ ասում են, հա թեկուզ բան, փխրուն, բայց կար մի բան, վիճակ, հա, ինչ որ մի վիճակ, հա, ընկերներ, եթե փխրուն է, ամեն րոպե ինքը կարող է քեզնից անկախել, հա, արդեն ուրիշ բան լինի։ Էնպես որ ասում ենք պիտի պատրաստ լիներ, բան դե լավ, հիմա այդպես չի եղել, ա նորից եմ ասում, քաղաքական սերնդափոխություն ա եղել, հա, եւ այդ սերնդափոխությունը ոչ հետ կարող ես գնալ, ինքը որպես փաստ պետքա ձևակերպես, հա, այդ կա, եւ այստեղ Արցախի նման խնդրի բանում դա այդ շիտակությունը պետքա բան լինի, գներ, եկեք բան չմարդուն չբռնացնենք ինչ որ բաները, եկեք պայմանավորվենք շիտակ հանգիստ խոսելու, հա, որովհետեւ այդ կեղծելու, ուրեմն ֆրացնելու, մյուսի բռնացնելու բանը մեզ ինչ պիտի տա, ոչինչ չի բերի, որովհետեւ հնարավորություն էլ չի տա, որ հասարակությունը իր կարող ուժերով մյուսով չէ, ուրեմն ներգրավի այդ պրոցեսի բանի վրա, որ շատ արագ հնարավոր լինի յուրացնել այն, բայց մեկ էլ տեսնում ես ինչ որ բան լինել, ուրախացանք հանկարծ, այսինքն ինչ շիտակ չի կարը, հա, այդ հնա գիտեք ցայթակում էլ չասեմ, այդ անպատրաստությունից իսկ ոնց պիտի պատրաստ լիներ, չէ, ընդվորում խոսքը եւ արտգործ նախարարությանն է վերաբերում, հա, եւ հատկապես իհարկե Նիկոլ Փաշինյանին, այստեղ մենք պետքա չվախենանք, կամ հրահրենք շիտակությունը միջև վերջ, եկեք խոսենք այդ մասին, որովհետև այդ խնդիրը 30 տարվա խնդիր է արդեն, չէ, բայց եկել բոլորը հասկանում են մի վիճակի, որ օր-օրի ինքը դառնում է շատ ավելի վտանգավոր, չէ, տեսեք հիմա Ղազախստանում կատարվածը, չէ, հայկական այս բանը, այդ առաջի պլան պիտի գար, որ հասարակությունը իր բոլոր ուժերով, հնարավոր կապերով Ղազախստանի հետ կապերով սկսում աշխատել դրա վրա։ Բայց պետական գերադաշտությունը նրան արձանագրեցին 7-րդ մոտավորապես։ Ճիշտ է, չէ, եւ հենց այստեղ էլ այդ քաղաքական փորձներ ու բաններ, չէ, բայց մեկը այդ բան կոչվածը, որ ԵՏՄ կոչվածը, մյուսի կոչվածը Նիկոլի ստեղծածը չէր, հա, այդ վիճակեր, որում մենք հայտնվել ենք։ Համլեն, նոր խորհրդարանում հայտնվել են իշխանության կողմից պատգամավորներ, ովքեր իրենց նորն ծա պատգամավորներ, ովքեր մինչև այսօր երբեք որևից այդտեղ չեն աշխատել, չեն ունեցել աշխատանքային գրքույկ։ Հարցս հետևյալն է, որ արդյոք այն թիմը, որը որ հիմա հայտնվելու է խորհրդանում, այդ անպատրաստ, այդ որը պատկերացում չունեցող որոշ հատվածի մասին եմ խոսում, նրանք ոչ բոլորի, չի դառնալու այն վտանգավոր 5-րդ շարասյունը կոպիտ ասենք, որը կարող է այսօրվա իշխանությունների համար լինի առնվազն վարկանիշի անկում կտրուկ, որը հիմա շատ բարձր է եւ ստացել է բացարձակ մանդատ, իսկ հետո քաղաքական անկայունության հրահրող։ Հաշվառվում նաեւ որ մենք խորհրդարանական սահմանադրության կարող պետություն ենք, որը միշտ անկայունության սինդրոմներ ունի որպես պարլամենտական սահմանադրություն։ Եթե կնես մի տպավորություննա, որ այդ 70% ազգային ժողովի ընտրությունների եւ 80% քաղաքի ավականու դրանք չեն եղել, այսինքն դրանք իրական մարդիկ չեն, չեն քվեարկել, իրանք չկան համաձայն, հա, բայց այդ հասարակությունը կա, ինքը քվեարկել է, ինքը արել է այդ բանը, եւ մյուս կողմից արդեն փաստ այրողությունն է, մենք գործ ունենք իշխանության հետ, որը հիմա կձևավորի, ինչպես ձևավորեց քաղաքապետարան, կձևավորի նաեւ, չէ, կառավարություն եւ այլն,
բանի մարզպետարանները, այդ մյուս բոլոր կառույցները, այն համայնքներում, որտեղ ընտրությունները բան չեն եղել, կլինեն ընտրությունները, բոլորը կփոխվեն, այսինքն ամբողջական կդառնա քաղաքացիական պայմանագրի կամ հիմքային իշխանություն, սա փաստն է, արդեն ամբողջական, հիմա ամբողջականը, հիմա խոսքը դրա վտանգ, դա զգում է հասարակությունը, տեսնում է այդ վտանգները, տեսնում է, չէ՞, տեսնում է, հարցնում եմ, տեսնում է, չի կարա չտեսնի, դե չի տեսնում, ուրեմն ինչի մասին ենք խոսում։ Հիմա եթե տեսնում է, ուրեմն ինքը պետք է կենտրոնանա այն գործիքների վրա, որով ինքը կարող է չեզոքացնի այդ վտանգը։ Այսինքն նա կռալը վատ բան է, որովհետև ընդունակությունը այնպեսի մի բան է, ամեն ինչ ճիշտ է, կենսափորձ բան, որ կարող է մարդը շատ արագ ձեռք բերի, իրան տրվել է հնարավորություն, հա, բայց վտանգը արկա է, հնարավոր է, այդ դեպքում պիտի մտածես ինչպես չեզոքացնես, ինչպես մեղմես, չէ՞, այդ դրա այդտեղ գլխավոր բանը նախ քաղաքացիական հասարակություն կոչված ինստիտուտը, չէ՞, բոլորի, հա, աշխատացնելն է, մեկը շատ լավ մի մեծ խումբ մարդկանց մտավ իշխանություն, չէ՞, բայց դաշտ կա, չէ՞, այդ բանի համար, այսինքն անհատական նախաձեռնությունների, հա, մյուսի, խմբերի, գործունեության մյուսը, ես անընդհատ նայում եմ նոր մարդկանց, նոր դեմքերի, նոր ծնունդների, այստեղ գլխավորը ծնունդներն են, եթե կան ծնունդներ, կլինեն ծնունդներ, որովհետև կա պատվեր, որ դուք ասում եք վտանգներ, դուք ասում եք պատվեր կա, չէ, որովհետև անողը պետք է գա, որ վերցնի իր վրա, չէ, դառնա պատասխանատու, ասի ես եմ, լավ էլ դաշտ է բացված, բայց ի՞նչ է խնդիրը, անպայման, գիտեք ինձ համար շատ կարևոր է, որ Լուսավոր Հայաստանը հայտարարեց կամ հայտարարի, որ ինք ընդդիմությունը հայտարարեց, ահա, դու ընդդիմություն ես, դու իշխանություն ես, արդեն ընդդիմություն առաջադրեցին, որ ազգային ժողովի փոխնախագահը, շատ նորմալ է, կարծես մերժվելու է, չէ, կարևորը այդ չի, հա, բան չի փոխելու դա, հա, լավ կլինի, որ լինի փոխնախագան հենց այնպես ասած հայտի, անուն ազգանունը չասենք, հա, այդ բանի առումով, բայց վերջը, լինի այդ բանը, բայց եթե չլինի, դրանից բան չի փոխվում, բայց հիմա դառնում է արդեն խորհրդանից դուրս այդ ընդդիմությունը, որը շատ ավելի կարևոր է, եթե կուզեք վճռական է, որովհետև ասենք զարգացումները գնացին այդ բանի, հա, ամենավատ սցենարով, այդ կանխատեսումների հետո, ուրեմն նշանակում է հասարակությունը պետք է ձևավորի, պատրաստ լինի, ընդունակ լինի, չէ, պարտադրի եւ այլն, եւ ուրեմն ուրիշ որնա ճանապարհը, եւ մենք ԶԼՄ-ները, մյուսները բան սկսեն ցույց տալ, բերել հրապարակ այդ անհատներին, այդ մտածողությունը, այդ միտքը, այդ գործողությունը, այդ խիզախներին, հա, այդ կամավորներին, չէ, սա հանրային խնդիր է դառնում, որովհետեւ գիտեք ինչի եմ համար հիմա ասում, որպեսզի հանկարծ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չհասցնի բանանի, այնքան ուժեղանա բանի առումով այդ նախկին իշխանության պես, որ իր համար ընդունենք հեշտել լինի փակելը, ինքն իրան պահպանելը, լսվեց, որ մենք իրար հետ Նիկոլ Փաշինյանի հետ, հա, ձևավորենք այդ կամ բան անենք այդ պայմանավորվածությունը, որ ամեն ինչ արվելու անդրությունների միջոցով, որ այսու այդ փոփոխությունները միսը եւ այլն, եւ այդ դեպքում ուրեմն շատ արագ կարող են գնալ փոփոխությունները, եւ այս առաջի Նիկոլեն ծարածը կամ Էկածը, Բերածը, Տարածը, բա որն էր միշտ ճանապարհը, որն էր, կարող են Նիկոլ ընտրեց այս ճանապարհը, դες ճանապարհը ինչ որտեղ պարտադրվեց հասարակությանը, համաձայն եք, թե չէ կստացվի, որ ամեն ինչ լավ էր, հա, ուրեմն բաներ վատեր էս փոփոխությունը, այդ ամենը վտանգա որ բան է կրել, այստեղ միտքը այնդրանում է, այսինքն քննադատների միտք, այդպես ասեմ, ովքեր ասում են, որ Նիկոլ Փաշինյանի, ովքեր որ ասում են, որ Նիկոլ Փաշինյանը որպես հեղափոխական իշխանություն ֆանտաստիկ էր, այսինքն արած գործով մտավ հայոց պատմության մեջ, բայց այժմ կառուցելու ժամանակ, դու կառուցելու առումով պետք է ունենալ ավելի կոմպետենտ թիմ կամ քաղաքական ծառայություն, եւ ուզում են, որ ուզում են, որ այդ երկրորդ մասն էլ Նիկոլը մենակ անի եւ իրանց ուզած ձևով անի, էլ ինչ է կուզում, եւ այդ նույն մարդկանց բերի իշխանության, դες ասում են, մարդիկ կան այնտեղ, պարոն Բանան, հանուն անկեղծությամբ ասեմ, այսինքն մարդիկ կան այնտեղ, ովքեր որ քննադատում են, խոսում են, որոնք բավական ինքնապահ անձնավորություններ են, որոնք պետական պաշտոնների չեն ձգտում, բայց վելուցաբանների կամ փորձագիտական հայացքով ասում են, որ խնդիր կա, այս խնդրին ուշադրություն դարձրեք, այսինքն այստեղ է հարցերի հարցը, որովհետև երբ որ ասում ես, որ խնդիր կա, այս խնդրին ուշադրություն դարձրեք,
այսօրվա իշխանության որոշ ներկայացուցիչը նախկինների պես, ուղիղ նախկինները սրերով են ընդունում կանգնած։ Շատ լավ, այն որ ասում ասողին լսող է պետք, համաձայն, դու ասեցիր, քոն ասել էր, ուրեմն երկու լսող կա, երկու ականջ կա, այդպես ասենք, մեկը իշխանության ականջն է, չլսեց, երկրորդը հանրային իշխանությունն է, այսինքն որ պիտի գա փոխարին, իսկ ինքը լսում է, ինքը տեսնում է, չէ՞, դե թող ինքը լսի ու շուտ հասունանա, իմ ասածը սա է, ու մենք հանրային կյանքում տեսնենք այդ նոր ուժերին, նոր նախաձեռնություններին, կուսակցությունները չեմ ասում, կուսակցությունները դեռ պետք է առաջանան, հա, այդ բանի առումով, ես ասա քաղաքական հոսանքներ, միավորներ, այո, նախագծեր, նախաձեռնություններ եւ այլն, սրանց եւ այդ նույն մարդիկ, որոնք խորհուրդներ են տալիս, աջակցեն իրենց, աշխատեն դրանց վրա, եւ գիտեք, այս դեպքում արդեն իշխանությունը ուժի հետ է հաշվի նստում։ Ինքը այդ դեպքում չի կարող չզգալ, չէ՞, այդ բանը։ Եվ իր ընդունակությունները, եթե չօգտագործված ունի, ինքը հոյինք իր վատը չի ուզում։ Մեկը ցանկացած իշխանություն ուզում է հարատևի, ուզում է, չէ՞, նոր ընտրությունների միջոցով պահպանի իր իշխանությունը։ Եվ եթե բռնությունը չի, եթե կեղծիկը չի, եթե, չէ՞, արդեն քաղաքական ընտրություններն են հավաստի, ուրեմն ինքը ուզի թե չուզի գնալու է այդ ճանապարհով, դառնալու է ընդունակության հարց, ընդունակա շատ լավ, եւս մի ժամկետ բան, եթե չտեղը զիջեցիր արտահերթ հերթական խորհրդարանական ընտրություններով, իմ ասածը սրա մասին է, ավելի շատ պետքա կենտրոնանալ այդ ծնունդների վրա, ավելի շատ նորի վրա, ստեղծումի վրա, ստեղծարարության վրա, այլ ընտրանքի վրա, չէ, կյանքի վրա։ Մեկ շունի վրա չպետք է տոնել։ Տեսեք, բանը, ասում են ծնունդների բանը Հայաստանում 2018-ին բանարեց, չէ՞, պակաս էր, չէ՞, շատ լավ, բայց ուրեմն շահակումա հասարակությունը այդ գրգիրները չի ստացել, այ ինքը իրան, ինքը չի զգում, որ առանց ծնունդի, օրինակ տեսեք, իմ գործը հեշտ էր, չէ՞, 63 տարեկանում ունեցա, չէ՞, 5-րդ երեխան Աստղիկ անունով, հետո կունենամ 6-րդը, կունենամ 7-րդը, չէ՞, անպայման, չէ՞, ուզում եմ ասեմ, սա հանրային հասավ հանրությանը, որովհետև առանց այս դեմոգրաֆիա ես ո՞նց ես պատկերացնում այդ խնդիրները, ինձ մի բանա արդեն հիմա խաչքաշելնա, այսինքն ինքը իր վրա չէր դրել այդ գործը, այդ աշխատանքը, այդ Նիկոլի վրա էր մեծ գործ արել, չէ՞, իր աշխատանքը դրելա ուրիշի վրա, չէ՞, ու հիմա արդեն սկսելա, ուրեմն, մահախոսական կարդալ եւ այլն, վտանգավոր բանը, ես կողմ եմ այդ բանի բացահայտ խոսակցությանը, բաց խոսակցությանը, հա, մինչև վերջ, հա, պիտի այդ քննարկման մտնոլորտ լինի, երկխոսության բազմակարծության իրոք մտնոլորտ պիտի լինի, առանց դրա դժվար է պատկերացնել, հա, ոնց են շրջանառվելու գաղափարներ, ոնց են ձեռք բերվելու քաղաքական համաձայնությունները, այդ հասկանալի է, բայց միևնույն է, այդ բոլորը ուղղված են ծնունդների, այդ տնտեսական ակտիվության, հասարակական ակտիվության եւ այլն։ Եվ եթե այդ ընդունակ մարդիկ մեր հասարակության մեջ կա, մենք հրելու ենք առաջ, ասելու ենք դուք որքան հնարավոր է, եթե մտածում ենք, որ մի քանի տարի հետո պետք է գան, ուրեմն հիմա պետք է գան, որ առաջ պիտի գան։ Սա նաեւ կարծում եմ Նիկոլի փրկությունն է, այդպես ասենք, որովհետեւ այսինքն նոր ծնունդը Նիկոլի փրկությունն է։ Անպայման, անպայման, այդտեղ է փրկությունը, որովհետեւ հակառակ դեպքում ինքը ինչ, այդ ամբողջ իր կյանքը այս բանը իրենը չէր, այդ 4 երեխաները իրենը չեն, այդ հեռանկարը իր սիրուն ընտանիքը իրենը չի, իհարկե իրենն է, այս ամբողջը ասենք իրենը չի, անպայման իրենն է, ինքը այդ դեպքում ասում եմ հարկադրված է լինելու ամբողջ այդ ընդունակության հանդես գալու, հասա այդ հարկադրելու խնդիրն է, ինչպես հարկադրել, ստեղծարարությամբ, նախաձեռնողականությամբ, չէ, այս գործնեությամբ, հա, գիտեք, այս վախենալը, այս բանը ինքը ինձ տեսնի, իմ ասածը անի, կոլեկտիվ խորհրդատվությունը միսը բան, հա, իհարկե արտահայտվելու բան կա, այս ամեն օր, ասենք իմ գրում, իմ բլոգում, ամեն օր, Նիկոլ, դրանից բան կանես, կմրթոշես, թե դրանից քեզ լավ կզգաս, քո գործն է, հարգանքով, հա, իմ կրծեր եղբոր նկատմամբ, հա, բայց ես իմ պատասխանատվությունը ինձանից որևէ իշխանության, հա, որևէ կներեք Նիկոլի, չեմ զիջի, համաձայնեք, ես կաշխատեմ եւ աշխատում եմ Նիկոլի երեխաների հետ, չէ, որովհետեւ գալու են իր երեխաները շատ արագ, չէ, եւ այդ բանը այնքան արկայ է, եւ ես տեսնում եմ այդ ռեսուրսը, ես ուրիշ ուղղակի այլ ճանապարհ չեմ տեսնում։ Համալյան, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, հիշեցնենք, որ 24 TV-ի եթերում մենք զրուցում ենք Պիտար Սևաստացի կարդ համալրի տնօրեն Աշոտ Բլեյանի հետ։